Ջոն Սինան Հոլիվուդի ամենաաղքատ դերասաններից է։ Նա հաճախ հագնվում է անվտանգության աշխատողի պես։ Միգուցե նա ավելի խնայող է, քան դուք։ Նա չի գնել շքեղ առանձնատուն ԱՄՆ-ում, լողափնյա վիլլա կամ նույնիսկ բնակարան։ Նա խնդրում է ապրել ընտանիքի հետ երկու սենյականոց տանը։ Սինան չունի 200 հազար դոլարանոց Բենթլի, ինչպես Մորգան Ֆրիմենը, կամ 100 հազար դոլարանոց Մերսեդես, ինչպես Դենիել Քրեյգը։ Նա նոր մեքենայի վրա գումար չի ծախսում և հաճախ վարում է մոտ 20 հազար դոլար արժողությամբ օգտագործված Ford F-150-ը։ Իսկ ինչի՞ վրա է նա ծախսում իր գումարը։ Նա նվիրաբերել է 2 միլիոն դոլար 650 երեխաների երազանքներն իրականացնելու համար։ Նա նաև 1 միլիոն դոլար նվիրաբերել է Ֆիլադելֆիայի մանկական հիվանդանոցին և 500 հազար դոլար դպրոցներում դեռահասներին օգնելու համար։ Ջոն Սինայի կարողությունը գուցե այնքան մեծ չէ, որքան կարող է թվալ, բայց նրա համար դա նշանակություն չունի։ Մի անգամ նա ասել է. «Ուրիշների համար հույս վառելով լուսավորում ես նաև քո կյանքը»։ Գրեք մեկնաբանություններում հարգանք, եթե համաձայն եք Ջոն Սինայի արարքների հետ, և միացեք մեր 21 հազարից ավել թիմին՝ զարգանալով ամեն օր։